Վանահայրն Իկոնն ասում է, որ հարկավոր է հետևել սեփական անձին և փախչել փարասիրությունից, ինչպես թունավորոցից խփելով մեղքերի մասին հիշողությամբ և աղոթքներով։ Փարասիրությունը ոչնչացնում է ամեն բարի բան, թարախոտում է մարդու հոգին և անպետք դարձնում այն Աստծո համար, հետևաբար նաև անպետք է դարձնում երկնային արքայության համար։ Փարասիրությունը հատուկ է մարդկանց, այն ի հայտ է գալիս կամ արտաքին դրսևորումներով, կամ էլ շատ խոր է և թաքնված ձևով։ Փարասիրությամբ տարապում են բոլորը։ Փարասիրությամբ տարապողը չի կարող հոգևոր առաջընթաց ունենալ, և հենց այդ պատճառով էլ հարկավոր է խեղդել այդ թունավորոցին ու խոնարեցնել սեփական անձը։ Վանահայրն ասում է, որ հարկավոր է անընդհատ հետևել սեփական անձին և խնդրել Աստծուն ասելով. «Աստված իմ, ահա նորից օծն իր գլուխը բարձրացրեց»։ Հարկավոր է ատելությամբ ետ մղել փարասիրությունն ասելով. «Տեր Հիսուս Քրիստոս, Աստծո որդի, ողորմիր ինձ մեղավորիս, չեմ ցանկանում և չեմ ընդունում, ազատիր ինձ սրանից և շնորհիր սեփական մեղքերի տեսություն»։ Եվ իսկապես, ինչ օգուտ, եթե ամբողջ աշխարհը գովերգի մեզ, իսկ Տերն ասի, թե «չեմ ճանաչում ձեզ»։ Թե ավետարանը և թե Սուրբ Հայրերը սովորեցնում են մեզ, որպեսզի բոլորից մեղավոր համարենք մեզ և ոչ թե հպարտանանք, այլ խոնարեցնենք մեր անձերը։ Մենք չունենք ոչ մի արժանիք և ըստ մեր գործերի արժանի ենք միայն դժոխքի, սակայն ամեն փոքրիկ բանից հպարտանում ենք և հիվանդանում փառասիրությամբ։ Վանահայրն ասում է, որ Տերը տվեց մեզ հետևյալ պատվիրանը. «Երբ կատարեք այն բոլորը, որ ձեզ հրամայված է, ասացեք, նվաստ ծառաներ ենք, ինչ որ պարտավոր էինք անելու, այն էլ արեցինք»։ Ավետարան ըստ Ղուկասի։ Դա նշանակում է, որ եթե նույնիսկ բոլոր պատվիրանները պահեինք, այդ ժամանակ էլ պիտի մեզ համարեինք անպետք ծառաներ, ովքեր պարտավոր են կատարել իրենց տիրոջ պատվիրածը։ Մի փոքր պարզաբանենք։ Սիրելիներ, շատերը մտածում են, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսն այս խոսքերով ցածրացնում և ստորացնում է մարդուն, սակայն Տերը շատ տավ գիտեր, որ մարդը հիվանդ է մեղքով և կարող է տարվել հպարտությամբ և փառասիրությամբ։ Բացի այդ, ոչ ոք երկնային արքայությունը չի ժառանգելու իր գործերով, այլ միայն Աստծու շնորհով և ողորմությամբ։ Սա է Սուրբ Հայրերի քարոզը։ Իհարկե Աստված հավատի գործեր է պահանջում, սակայն փրկվում ենք Աստծու շնորհով։ Իսկապես այդպես է։ Ինչու ենք ինքներս մեզ բարձրացնում, ինչու չենք մեր վերքերը ցույց տալիս Աստծուն և ողորմություն խնդրում։ Հարկավոր է ամեն օր, ամեն ժամ խոնարեցնել սեփական անձը, փշրված սրտով և հեզությամբ Աստծուց ողորմություն խնդրել, ինչպես մաքսավորը պոռնիկն ու տիրոջ աջ կողմում խաչված ավազակը։ Փարասիրությունը նման է քաղցկեղի, կարող է կործանել և սպանել մարդուն։ Մարդիկ մտածում են, որ շատ լավն են, իսկ բացասական արարքները փորձում են թաքցնել մարդկանց աչքերից, կարծես թե Աստված չի տեսնում։ Սակայն մենք բոլորս հիմարացել ենք, չենք համբերում և չենք ընդունում ոչ մի հանդիմանություն և նախատինք։ Ասված է, որ հանդիմանությունից խուսափողը իր փրկությունից է խուսափում, իսկ մենք խուսափում ենք ոչ միայն հանդիմանություններից, այլ նաև բոլոր խրատներից։ Հարկավոր է խոնարամիտ լինել և փախչել գովասանքներից, որոնք դիվային նետեր են։ Հարկավոր է հիշել այս խոսքերը. «Այն, որ մարդկանց առջև բարձր է, Աստծո առաջ զազրելի է»։ Ավետարան ըստ Ղուկասի։ Այս խոսքերի հետ հիշենք նաև սրանք. «Դուք ինչպես կարող եք հավատալ, քանի որ իրարից եք փառք ընդունում և չեք փնտրում այն փառքը, որ միակ Աստծուց է»։ Ավետարան ըստ Հովանեսի։ Սակայն նույնքան ահավոր բան է փոքրոգությունը, հուսահատությունը և դրա հետ նաև քայքայիչ տխրությունը։ Սիրակի իմաստության գրքում կարդում ենք. «Անձնատուր մի եղիր տխրությանը և քեզ մի նեղիր խորհուրդներով. Սփոփիր քո հոգին, մխիթարիր քո սիրտը և քեզանից հեռու վանիր տխրությունը, քանզի շատերին սպանես տխրությունը և դրանից ոչ մի օգուտ չկա»։ Սակայն որ տխրության մասին է խոսքը։ Մենք կարող ենք տխրել սեփական մեղքերի համար, կարող ենք տխրել, որ ամեն օր Աստծու դեմ ենք գործում, սակայն դա չի նշանակում, որ պիտի հուսահատվենք։ Մեր սիրտը պիտի ուրախ լինի։ Իհարկե խոսքը աշխարհի ուրախության մասին չէ, այլ աստվածային հույսով լցվելու և սեփական անձը Աստծուն հանձնելու մասին, քանզի շատերը մտածում են, թե
վստահում են Աստծուն, բայց փորձությունների ժամանակ հուսահատվում են, փոքրոգություն դրսևորում և տխրում։ Վանահայտ Նիկոնն ասում է. Երբեք մի հուսահատվեք, հուսահատությունը ամեն մեղքից ծանր է, հուսահատությունը բերում է հոգևոր մահ, որի պատճառով մարդը կարող է գնալ ծայրահեղ քայլերի։ Հիշենք նաև Սուրբ Պողոս Արաքյալի այս խոսքերը։ Բայց գիտենք, որ ամեն ինչ գործակից է լինում նրանց բարիքի համար, ովքեր սիրում են Աստծուն։ Սիրելիներ, հարկավոր է փախչել ամեն տեսակի մեղքից և ատել մեղքը, բայց ընկնելու դեպքում նորից կանգնել, քանզի դա էլ առիթ է, որպեսզի ցույց տանք մեր հավատն ու սերը առաստված։ Միայն սեփական անձը խոնարեցնողը կարող է մեղքի մեջ ընկած ժամանակ ձայն տալ Աստծուն և փրկություն խնդրել, խոստովանելով, որ մեղանչել է։ Որքան էլ ընկնեք, մի հուսահատվեք, բայց նաև մի անհոգացեք։ Գրված է, ով ինձ մոտ գա, դուրս չեմ անի։ Տերը միշտ սպասում է մեզ, սպասում է մեր ապաշխարությանը, սպասում է մեր խոստովանությանը։ Աստված երբեք չի մերժի նրան, ով որ ապաշխարությամբ, զղջմամբ և անկեղծ սրտով կխոստովանի իր մեղքերը։ Ով որ որքան էլ ընկնի, կատի մեղքը և կփորձի ուղվել, ով որ կփորձի հրաժարվել հին մարդուց։ Աստծու համար շատ կարևոր և թանկ է մեր պայքարը։ Մարդը պիտի պայքարի ամբողջ իր կյանքում։ Մեր կյանքի բոլոր օրերը պատերազմի օրեր են, պայքարի օրեր են։ Եվ այն ժամանակ, երբ մարդը մկրտվում է, պատերազմ է հայտարարում ամբողջ դիվային աշխարհին։ Եվ որպես լավ զինվոր իր հույսը դնում է ոչ թե զենքի վրա, իր հույսը դնում է ոչ թե իր սեփական հնարավորությունների վրա, իր հույսը դնում է ոչ թե իր արդարության վրա, այլ ամենակարող Աստծու ողորմության և մարդասիրության վրա։ Հիշում է, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը խաչվեց հենց մեզ նման մեղավորների համար։ Եվ ընկնելու դեպքում միշտ կանգնում է, խոստովանում իր ընկած վիճակը և բժշկություն ստանում Աստծուց։ Հարկ է հիշել, որ Աստված մեր փրկությունն է ցանկանում։ Աստված մարդուն չի ստեղծել, որպեսզի դժողքի վարելափայտ դառնա, այլ նրա համար, որպեսզի երկնային արքայության ժառանգորդներ լինենք։ Սակայն դրա համար հարկավոր է հետևել տիրոջ խոսքերին, ինչպես որ ինքը Տերը ասաց. «Ով սիրում է ինձ, կպահի իմ խոսքը»։ Որքան էլ որ գործերով չենք փրկվում, միևնույն է, Աստված հավատի գործեր է պահանջում, ինչպես որ պահանջեց Աբրահամից, Դավթից, բոլոր մարգարեներից և առաքյալներից և մեր սուրբ հայրերից, այնպես էլ բոլորից է պահանջում, որովհետև հավատն առանց գործերի մեռած է, ինչպես որ ասում է Սուրբ Առաքյալը։ Երբեք չհուսահատվենք, հավատանք, որ Աստված ամեն ինչով օգնական է մեզ և ամեն ինչն էլ կարող է ծառայել մեր փրկության համար։ Եվ հիշենք, որ սերը ոչ թե Աստծո հատկանիշներից մեկն է, այլ Աստված ինքը սեր է, փառք օրը որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից ամեն, փառք ամենասուրբ երորդությանը։